Հայաստանում վարորդները սկսել են բողոքել հեղուկ գազի որակից, նախկինում հեղուկ գազ օգտագործող վարորդներին մատների վրա կարելի էր հաշվել։ Իսկ ահա վերջին շրջանում Հանրապետությունում ավելացել է այն վարորդների թիվը, որոնք սկսել են օգտագործել հեղուկ գազ։ Ըստ մասնագետների, վարորդների մոտ 80%-ը հիմա հեղուկ գազի համար նախատեսված գազաբալոն է տեղադրում իր մեքենայի մեջ, քանի որ այն շահագործման համար ավելի նպատակահարմար է, որակյալ է, խնդիրներ չի առաջացնում, մեքենան չի փչանում, քան սեղմը բնական գազ օգտագործելու դեպքում։ Սակայն արդեն մի քանի օր է վարորդներն են սկսել դժգոհել հեղուկ գազի որակը վատացել է։ Այս խնդրի շուրջ Արմլուր լրատվականը զրուցեց էքսպերտ թեչ ընկերության տնօրեն Մկրտիշ Տիգրանյանի հետ։ Դա ներվուծող գազ է, ցիստերներով են բերում, կարող է որակը դնել, ես չեմ կարող ասել։ Իսկ որտեղից են հիմնական բերում, այ որպես մասնագետ որտեղից խոսք։ Ռուսաստանից, Իրանից, Իրաքից։ Եվ որտեղ գազնա, որ անորակ է, պան Տիգրանյան։ Դե տես չի, որ ասենք թե բանա, դրանք տարբեր ոնց որ ասած կազմակերպություններից են վերցնում, հիմա նայած թե որտեղից են վերցրել, որտեղին նա ներվուծողները շատ են, ասենք դրանց հետևել թե լավ գազ, վատ գազ, դժվար է, որ վատ որակա ինքը ինչ վնասներ կարա էլի առաջացնի, պան Տիգրանյան։ Վնասներ տես ինքը առաջացնել չեմ կարծում, թե ինչ-որ վնասներ դա, ուղղակի մեր վարորդների բանն է, մի 10 կիլոմետր պակ ասենք քշում, հետա վատ որակ է, հենց այդ միջակն էն է, դա միշտ կա, հասկանում եք, այդ միշտ խոսակցությունները կա, այս վարորդներն էլ չգինեն ոնց որ բողոքի դիրքն են, ես ոչ թե ներմուծողներին կամ գազի բանն եմ պաշտպանում, ուղղակի փորձի ելնելով 30 տարի այդ գործի մեջ եմ, ես գիրեմ էլ ինչ արա, հիմնականում հետա, հիմա որ ձրի գազը մի շաբաթ հետո գան լսենք, ասեն հա վատ բազա քիչ եմ քշել, չեն ասի որ դա ծրի է։ Բայց պարոն Տիգրանյան, որ ասում եք այդա միշտ լինում է, այդ խնդիրը փաստորեն, այդ խնդիրը կա, ի՞նչա պետք անել, որ այդ խնդիրը չլինի, էլի որ մարդը գնա գումարը տա, նորմալ գազ վերցնի, իր մեքենան էլ չփչանա։ Մեքենան ինքը այնպես չի փչանում, որ մեքենան փչանում, անդամենը այդտեղ ասենք շատ ու քիչ քշելու խնդիրն է, ասենք մի լիցքավորմամբ շատ են քշում, մի լիցքավորմամբ քիչ են քշում, դա է հիմնականը, էլի թո հետո գիտեք ինչ, սենց բան կա, վազում են որտեղ էժան է, էժանը լավ գիտեք, որ երբեք լավ չի լինում, ցանկացած բանը, մենակ գազի համար չեմ ասում։ Իսկ այդ ռուսական գազը խորհուրդ կտաք, թե իրանական, թե իրաքից։ Չեմ կարող ասել, որ բոլոր եւ ռուսական գազերի մեջ կարողա դա լինի, նայած ինչ գործանի արդեն, ահա գիտեք ինչա, ներմուծողները որ բերում են, այնտեղ գրվում է ասենք բուտանը քանի տոկոսա, պրոպանը քանի տոկոսա, ես կարամ ասեմ, ասենք որ պրոպանի քանակ ինչքան բարձր է, ինքան գազի որակը լավն է, հիմա նայես թե որտեղից են առել այդ քանակը, ինչքան է նրա մեջ բուտանի պրոպանի հարաբերակցությունը, էլի տեղեկացնենք, որ այսօր շուկայում հեղուկ գազի 1 լիտրը 180 դրամով է վաճառվում, Հայաստան մտնող հեղուկ գազի մեծ մասը ներկրվում է Ռուսաստանից, Իրանի, Իսլամական Հանրապետությունից, Իրաքից։